Վարչապետը եւ օրվա ռեժիմի պատասխանատուները սիրում են կրկնել այն միտքը, որ համակարգային կոռուպցիա չկա, որ 2018 թվականից հետո նրանք լուծել են համակարգային կոռուպցիայի խնդիրը։ Այս միտքն այնքան են կրկնում, որ ցանկացած շարքային քաղաքացու մոտ առաջանում է մի հարց. եթե համակարգային չի կոռուպցիան, ապա ինչպիսի՞ն է։ Իրականում կոռուպցիան այսօր կրում է ենթահամակարգային եւ ապակենտրոն բնույթ։ Պարզաբանեմ, եթե նախկինում ըստ ներկա իշխանությունների կոռուպցիան կրում էր կանոնակարգված համակարգային բնույթ, այսինքն ժողովրդական լեզվով ասած պետական ամենաստորին օղակներից մարդիկ կաշառք էին վերցնում եւ դա հասնում էր ամենաբարձր էշելոններ, ներկայումս դա չկա։ Տրամաբանական շղթայի համակարգը ջախջախված է։ Բայց փաստացի մենք գործ ունենք կոռուպցիոն բազմաթիվ երևույթների հետ։ Եվ այսօր էլ վարչապետ Նիկոլ Փաշինյանը խոստովանեց, որ այո, կրկին նշելով, համակարգային կոռուպցիա չկա, սակայն ցանկացած երկրներում էլ կոռուպցիա կա։